Armenia. A very warm welcome. Գազի թեման ինքը կերս թեմա է։ Ադրբեջանից Հայաստան գազ բերելու թեման օրակարգնեցվեց Թբիլիսիում Մետաքսի ճանապարհ միջազգային համաժողովի ժամանակ։ Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանն էր ելույթի ժամանակ նմանատիպ հայտարարություն արել։ Հայաստանը պատրաստ է ադրբեջանական գազ գնել քաղաքական կարգավորումից հետո։ Հակամարտության պատճառով Ադրբեջանից Հայաստան գազա և էլեկտրամատակարարումների դադարեցումը շոկային իրադարձություն էր Հայաստանի էներգետիկ համակարգի համար, քանի որ այն ժամանակ մենք գազ էինք ստանում Ադրբեջանից։ Հուսով եմ, որ երբ տարածաշրջանում խաղաղություն լինի, մենք կկարողանանք համագործակցել և դիվերսիֆիկացնել մեր էներգետիկ համակարգերը, ինչպես նախկինում էինք անում։ Հայաստանը երբեք Ադրբեջանից նաև խորհրդային միջանտանեն գազ չի առել։ Հայաստանը ոչ թե Ադրբեջանից է գազ գնել, այլ Ռուսաստանից, բայց այդ գազը Հայաստանը հասել Ադրբեջանի տարածքով։ Փոխնախարարին ուղում է էներգետիկ փորձագետը, հստակեցնում, անգամ Ադրբեջանի տարածքն օգտագործելիս խորհրդային Հայաստանը երբեք չի համագործակցել խորհրդային Ադրբեջանի հետ։ Ղազախով ամտե գազի հիմնական խողովակը դեպի Տավուշ եւ արեպա եկել է Հայաստան, բայց նոր ցեմ սա եղել է ռուսական գազ։ Մանվելյանը բացատրում է, իրականում ադրբեջանական գազը Հայաստան հասցնելու համար կան եւ քաղաքական եւ տեխնիկական ռիսկեր։ Պետք է հաշվի առնել գազի գինը, նախ այդ գազը թանկ է, երկրորդը Հայաստանը Ադրբեջանի կապող խողովակը, որը նախկինում կար, այսօր չկա, կգոյություն չունի։ Ադրբեջանական գազի գինը 600-ից 650 դոլարի սահմանում է, այնինչ Հայաստանը Ռուսաստանից գազ է ստանում առնվազն երակի էժան։ Սա քաղաքական գին է, այս գնի արժեքը հայ-ռուսական, ասենք ասենք բարեդրացիական հարաբերություն։ Եթե դու հրաժարվում ես այդ հարաբերությունից, պարզ է այդ գինը կարա փոխվի։ Ինչպես փոխվեց Վրաստանի դեպքում, գազի գինը երկու անգամ բարձրացրեց Ռուսաստանը ռուս-վրացական հակամարտության ժամանակ Սաակաշվիլիի օրոք։ Ստացին ներմուծել Ադրբեջանից։ Սա բերեց նաև նրան, որ ժամանակի ընթացքում Վրաստանը դարձավ ադրբեջանա-թուրքական այս տանդեմի վերահսկողության տակ գտնվող կառույց, այսինքն Բաթումին լրիվ թրքախոս, ասենք թե այսուր քաղաք է դառի։ Որ ադրբեջանա-թուրքական կառույց կարող է դառնալ նաև Հայաստանը ադրբեջանից գազ գնելու դեպքում, չի բացառում փորձագետը։ Գնել ադրբեջանական գազ նշանակում է եւս մեկ քայլով արագացնել Հայաստանի ոչնչացման ադրբեջանական պլանը, քանի որ ադրբեջանի գերնպատակը գազն իրացնելը չէ, առանց այդ էլ Եվրոպա գազ մատակարարելով ադրբեջանն ինքը գազի պակաս է զգում։ Ինքը ստիպված նույնիսկ գազը ներմուծում Ռուսաստանից։ Տարեկան 1-ից 2 միլիարդ խորանարդ մետր գազ ներմուծում է Ռուսաստանից։ Որ Հայաստանը ռուսական գազի հույսին չէ, անգամ Հայաստանի իշխանության ներկայացուցիչներ հայտարարել։ Ինչով են վախեցնում մեզ, գազ կտրելով են վախեցնում, թող կտրեն, այդ գազն էլ չենք ուզում, մեր ժողովուրդ առանց գազի էլ կապրի։ Մանվելյանը Մելքոնյանին չի հերքում, առանց ռուսական գազի էլ կապրի հայ ժողովուրդը, միայն եթե քաղաքական գործարքի գնա Ադրբեջանի հետ։ Եթե իրանք պատրաստում են Արցախից բացի նաև Սյունիք նվիրեն, շատ հնարավոր է եւ ինչ որ etap-ում սա աշխատի։ Լիլիթ Խալաթյան, Հենդրիկ Համազասպյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։